Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Գրող գործողությունը չի կարող լինել հանցանք։ Եվ այդ կարծիք ոչ փիլիսոփայությունը, ոչ իրավաբանությունը դրիչել միջոց չի նարել, չի ստեղծել։ Որն է բռնության կոչի այդ 26.2 այն օրենսդրույթի հոդվածի վնասը, դա որոշակի մարդկանց խմբի համար վախն է ունենալ սեփական համոզմունքը, կարծիքը կամ իրենց տված ինչ-որ հատկության պատճառով միգուցե հետապնդելը, այսինքն դա իր մեջ վնասի վտանգ է պարունակում և անպայման չէ դա հետո իրականությունը իրագործի կամ չիրագործի և այլն։ Բայց ինչու՞ն է կարևոր կոչի իրականությունը, այն պետք է իրականում բռնության տվի լինի և հնարավորություն լինի այդ վնաս, այսինքն վնասի վտանգը պետք է արկալինի։ Սրա մասին ես համոզված եմ առաջարկումի դատարանի միտքը, որ իրական և ոչ իրական կոչին անդրադառնալով պեսալն է, այսինքն վնասի վտանգ գոնե պետք է պարունակի, առնված դա մինիմալ է արարքի համար, որպեսզի այն լինի հանցագործություն։ Եվ առաջարկումի դատարանը իհարկե առաջարկել դրել է, որ նման վնասի վտանգ չկա, ոչ իրական չէ, վտանգ չկա և հանցակարասարակ չկա, ուստի եվ հանգել է միշտ եզակարության։ Ին կարծիքով առաջիայցանի դատարանը դտել է մի հիմնարար մոտեցում, որով որ կարող էր կայացնել արդարացնման դատարը, և շատ մեծ ուշադրության չի արժանացել մնացած է, իհարկե իմ կողմից բող չի ներկայացվել արդարացման դատական ակտի դեմ, քան որ եղած պատճառաբանության հետ համաձայն են, բայց ամեն դեպքում պատմական դատարան ուզում ձեր ուշադրությունը հրավիրել նաև հետևյալ հանգամանքների, որոնք ունեն կարծիքով ենթակայն գնահատման։ Ուրեմն, բուն երևույթները, որոնք որ ասենք նախարարի օբյեկտիվ կողմը, երկու գրառում կապված սորոսականների վտանգի հետ և սորոսականներին չեզոքացնելու ազգային անվտանգության տեսակետից և իհարկե չափուշեցումների գնդակահարություն։ Նախ եւ առաջ, ինչ է նշում իմ Պաշտպանյանը իր գրառումների մեջ։ Ֆրանսիացի կանանց պատժելը, նացիստների հետ համագործակցած կանանց, նացիստների հետ համատեղած, նացիստի հետ ֆանդեր մեծած կանայք, իրենց գործողությամբ, իրենց ապրելաձևով, իրենց այդ մոտեցումով դավաճանել են իրենց հայրենիքի և արժանացել են ապրելի պատժի։ Ընդ որում, 45 թվականից մինչ օրս Ֆրանսիայում չկա որևէ մի իրավական դատականակ, որ դա դատապարտել ակառակը, դա մինչև հիմա համարվում է արժանի պատիժ այդ կանանց։ Այդ վերաբերմունք, այդ իրենց կաճառացնելը, մերկ փողոցով իրենց տանելը, համարվում է արդարացի պատիժ։ Ես ավելին ասեմ, պատմության այն են դեպքեր, որ նույն Նորվեգիայում, որ ունես Պողոսյան դիմակալակնակետ, նույն վերաբերմունքը եղել այնտեղ Նորվեգիացի կանանց նկատմամբ, եթե ասեմ, որ Նորվեգիան ունի վատ տեղ, նրանց երեխաները մինչև 85-86 թվականները եղել են սահմանապատված քաղաքացիական իրավունքներում, այսինքն նազիստերից ծնված երեխաները մեղ չունեն, բայց նույնիսկ Նորվեգիան դառնալու, այսինքն սա արդարացի պատիժ է հայրենիքը դավաճանելու համար։ Ինչ իրավական է այս արարքը, որ մեր արգելի մեղադրողը փորձում է ցույց տալ, հայ ճիշտ դաժանուան են արել, ինքը ասում է, որ դե մենք դաժանությունը պետք է անել, դա պատիժ է, դա արդարացի պատիժ է, դա ժողովրդական պատիժ է։ Եվ նորից եմ ասում, Ֆրանսիա երբեք ոչ ոք այլ կերպ դրան չի վերաբերվել, ինչպես նաև ունացած եվրոպական միությունում, նույնիսկ գերմանացիները չեն ողջունում։ Այսինքն պատմական իրադարձության մեկնաբանությունը Հայաստանի իրավապահպանության կողմից տարօրինակ է, որպես պետք է նշեմ, ինչ անպատվորական կանի, բայց փաստը մնում է փաստ։ Մեր արգելի մեղադրողը ներկայացնող պետական մարմին այս դատարանը, ինչպես եք ուշիտ։ Եվ առաջի անգամ երևի երկրորդ աշխարհամարտից հետո, որ ան ուղղակի պաշտպանելով այդ կանանց և դատապարտելով բռնությունը այդ դավաճան կանանց նկատմամբ, մեր արգելի մեղադրողը պաշտպանում է նացիստներին, ակայի դրան կոալիցիայի երևի ոչ մի պետական պաշտպանատարը անձնային հետ չի տվել այսքան ժամանակ, 80 տարի։ Եվ առաջին անգամ Հայաստանում
Նրանք պաշտպանում են նացիստերին, այո, անուղղակի, բայց պաշտպանում։ Սուտ ոնց կարելի է մեկնաբանել, արդյոք այն մեկնաբանություն կա, չկա, դատողությունը թողնեց պատվաճանը։ Դառնալով մյուս դրվագին, Չավուշեսկուների գնդակահարությունը կամ մահդավճանների, Արգելի Մեղադրով իր խոսքում անընդհատ նշում է Չավուշեսկուների սպանությունը։ Հա, Չավուշեսկուների սպանել են, բայց դա կենցաղային խոսակցություն է։ Իրավաբանները իրավունք չունեն դա այդպես ասելու, որտեղ իրենց ենթարկել են Մահապատժի։ Մահապատժի ռազմական տրիբունալի դատավճարի հիման վրա, այդ դատավճիրը մինչ օրս օրինական ուժի մեջ է և չի վիճարկվել։ Դա Մահապատժի դա սպանություն չէ, սպանությունը դա մարդու միանգամից անօրինական զրկելն է իրավաբանի լեզվով։ Դեռ դատախազի կողմից լսել, որ Չավուշեսկուներին սպանել են, ճիշտ չէ, եւ եթե սպանել են Չավուշեսկուներին, ուրեմն ինչ բռնության կողմից սպանել մյուսին։ Եվ ամենակարևորը, որ ինչ բաց է թողնում, ինչի մասին է դա դուրսեկան ներկայացման անվանումն է, Չավուշեսկուների գնդակահարությունը կամ մահդավճարների։ Նիկոլ Փաշինյանին ինչ է տարբերակում արդեն դատախազ։ Դա պետության պաշտպանական դիրք որոշելու մեղադրանքն է այդպիսին։ Բնական է Փաշինյանը, որ Ռումինի որ Չավուշեսկու է, մահդավճարներին, այսինքն եթե դավճարը օրինակ Փաշինյանը ձեզ, ըստ իսկ ապշունի ոնց, բայց հիմա դա ձեզ, ինչ նա վերագրում, մենք ասենք եթե Չավուշեսկուի գնդակահարը ինչ է դա վերագրում Փաշինյանի և նրա կնոջը, նրանք դավճարներ են, այդպես է ստացվում, այդպես է ստացվում։ Սա ունի չանասխանալի է, որտեղ այդպես է ստացվում, որ ուրիշ քրեական վարկներ ունեն այդ կապը դավաճանության հետ։ Դառնամ առաջի դեպքին, հա, որ անձանցում այդտեղ փորձել են ախտորոշել ուրիշ բաժին գտնում սորոսականների։ Տեսեք, մենք գործում ենք մեկ կա, ռուսակոնց, որը նույնիսկ դատարուժ ասեց, որ ինքը սորոսական է։ Քննությունը չի փորձել պարզել, թե Մարիանը Սորոսեկան ասելով ու նկատում է, ասում են Ջորջ Սորոսի հայացքերը կիսող մարդիկ։ Դա շատ տարօրինակ է, որտեղ նախ Ջորջ Սորոսի հայացքերի մասին ոչ մի նյութ չկա այս գործում, իսկ ընդհանուր իմացությամբ Ջորջ Սորոսին իրեն տապանքի անվանում։ Անգլիական ֆունտը գցելուց հետո պաշտոնական արձանությունը ես վաղ մարդ են ես տապանքը։ Մեկ միլիարդ ֆունտ է աշխատել մարդը, ինչ որ արարի զրանվել հայտնի է դարձել։ Այդ մարդը լինելով հրեա Բուդապեշտում օգնում էր նացիստերին այդ հրեաների բույկը գտնելու։ Այսինքն Ջորջ Սորոսի հայացքը օրինակ ազգակիցներին դավաճանել է, դա իր խոսքերն են, եթե ուսում ասեք, դա հանրահայտը դա հասանելի է այնտեղ, դա իր կենսագրության իմաստն է, այսինքն դասական դավաճանի մասին է խոսքը հիմա, այդ Ջորջ Սորոսի հայացքը կիսով մարդիկ, որ մեղադրակում նշվում են, Արգելի դատախազն կամ ձեր նախորդը, որը ստոր էր, և հանձնարեք պարզել է սորոսականները, ովքեր են, որտեղ եթե կիսում են Ջորջ Սորոսի հայացքները, որը մենք դավաճաններ են իրենց ազգին, կամ տականքներ են, ասիկեն ինչ բռնության ոչ դեպի տականքներ, դեպի ազգի դավաճաններ, դժվար չի լինում։ Իմ կարծիքով, դեք ակնհայտի մասին խոսելը նշանակում է արժե զրկել ակնհայտը, սովորաբար շատ խոսում են դեպքում, երբ որ մեծ աշխով բան չկա խոսելու կամ շատ ինչ բան կա։ Իմ կարծիքով երկու պատմական դեպքերն էլ ոչ մի կլիորեն պատճերի ինչ-որ բան չեն կրում իրենց մեջ, եթե նույնիսկ պրոյեկտ ապրեն դա Հայաստանի վրա, որտեղ նախասում եմ կա օրինական ուժի մեջ դատավը չէ երկրորդ դեպքում կա ժողովրդական պատիժ, որը որ ընդունվում է որպես արդարացի և երբեք չի դատապարտվել, հանցագին տված որակումները ձևական և նյութական ճիշտ չեն են, քանի որ ձևականը ըստ դատախազի ստացվում որ չունի հանրային վտանգավոր հետևանք կամ մի մեջ չի պահորակում վտանգ։ Եվ երևի ամենակարևորներից մեկը, որ ինչը չկար իհարկե դատախազի ճառում, առաջացնում այս դիրքորոշումը մենք հայտնել ենք, ցավոք առաջացնի դատարանը չի հարաբերացել, բայց ինձ կարծիքով շատ կարևոր է եւ ամենահետաքրքիրն է այս քրեական գործի ընթացքը լուծելու համար։ Նորություն չեմ ասի ոչ մի իրավաբանի, եթե հիշեցնեմ, որ օրենքի մեկնաբանությունը, օրենքի կիրառությունը իրավիճակի հիմքում նախևառաջ դրվում են այդ օրենքի հեղինակների կարծիքները և մոտեցումները։ Դրա ամենավառ օրինակը, օրինակ, Ամերիկայի Սահմանադրության մեկնաբանությունը։
Մինչօրս Գերագույն Դատարանը կոնգրեսը փորձում են մեկնաբանել սահմանադրությունը, հարադարնում են Ալեքսանդր Համիլտոնին, առաջ ֆինանսների նախարարներ Ամերիկայի, Ջեյմս Մեդիսոնի չորրորդ նախագահների և Ջոն Ջեյի Գերագույն Դատարանի առաջին նախագահի կողմից իրենց համայնքի հիմնականությամբ 1789 թվականներին լույս տեսած ֆեդերալիստի նոթեր հանդես կայս անձանց և հինակած, և միջև հիմա 200 տարի առաջ բոլոր իրավաբանները հարադարնում են նրան, որտեղ հասկանան այս մարդիկ սահմանադրության և հինակներն են, ինչ է, ինչ նկատի ունեին, ինչ գրելուց, և այդ մեկնաբանություն կան տալիս են այդ հինակները պարզապես անդունելի։ Մի քիչ մոտեցումը կա եվրոպական դատարանի մոտ կոնվենցիան մեկնաբանելուց, նաև կա կոնվենցիայի ընդունման վերաբերյալ վիճաբանություններ, առանց պատրաստական փուլերի երբեր 45-50 թվականներին այդ արձանագրությունները ևս օգտագործվում են կոնվենցիան մեկնաբանելու։ Մտեսեք, 226-2 հոդվածը ունի դինավորումներ, որոնք ներկայացվել են ազգային ժողովի։ Տեղեկատվությունը մինչև հիմա կա ազգային ժողովի կայքում, պաշտոնական, պարոնֆալին ես նրանվորել եմ ընդրիշանցվարում, որ ձին ընդրում պետք է լիտեն, ամբողջականվել եմ 25 պաստատուղթե, որից մի հատվածին եմ ձեր ուզում հրավիան ձեր ուշատություն արգի դիտատրան։ Նույնիսկ այդ օրենքի հեղինակները հստակ նշում են, որ միաժամանակ մշակույթի գիտության, գրականության և արվեստի ստեղծագործություններում արկա բռնություն պարունակող կամ բռնության նմանվող արտահայտությունները, ինչպես նաև նման ստեղծագործությունների տարածումը բռնության կամ բռնություն գործադրելու ոչ բռնությունը հրապարակայնորեն արդարացնել կամ քարոզել չեն կարող համարվել, և այդ առումները չպետք է մեկնաբանվեն այս հոդվածի համատեքստում։ Սա օրենքի հեղինակների հիմնավորում է։ Ինչ անում է քննչական և դատախազությունը այս գործով օրենքի հիմնավորման հակառակը։ Այսինքն, ուսումնասիրում իրավաբանական գիտության և ֆրանսիայի դեմ գնալն է։ Զավակուցը առաջացան լավության ներկայացրել, լավության այդ իգը կողմին, բայց անտեսվում է, ոնց որ օրենքի հեղինակի կարծիքը բացարձակ էական չէ։ Այսինքն ուզում եմ սահմանափակվել արդեն դատարան, իմ կարծիքով առաջացան դատարան ներկայացրել հիմնավորվածի մահմանքով, հիմնավորվածի արդարացի դատական, ճիշտ դա որ արդարացրել է, կնդրում եմ ձեզ դատախազի վերած գողքը միաժեք և առաջացան Շնորհակալություն, բանականես ընդամենը ամենեպս ես մեկ հարց ունեմ, դուք նշեցիք, որ օրենքի մեկնաբանման ուղղում դրվում է դրվի դրա հեղինակների դիրքորոշումը, և ինքը օրինակ բերեցիք, որը բնորոշ անգլոսաքսոնական իրավական համակարգերի դարձով, այդ մեկնաբանման մեթոդը մեր իրավական համակարգին բնորոշ է եւ իրավական։ Գիտեք, ինչպես սովորացել են մայրցամաքային և անգլոսաքսոնական իրավունքներ, վաղուց այնքան է խառնվել գլոբալիզացիայի հետևանքով և փոխադարձ օգտագործվում են երկու համակարգերում, ստատուտային մեկնաբանություն և նախադեպային մեկնաբանություն մասին չի խոսում։ Առանցրակ ստատուտի մեկնաբանության մասին է, դրա անգլոսաքսոնականին չի վերաբերում։ Ստատուտի օրենքի մեկնաբանությունը ընդունում է դրա հեղինակների կարծիքի մասին։ Ես ինձ ուրիշ չգրեցի այդ կոնվենցիայի օրինակը։